Երևանի եւ Մարսելի միջև բարեկամության ակունքները շատ ավելի խոր արմատներ ունեն, քան անցած 20 տարիները, նկատել է Ժան-Կլոդ Գոդենը։ Իսկ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը հավելել է, որ ցեղասպանությունից մազապուրց հազարավոր հայերի համար Մարսելը երկրորդ հայրենիք է դարձել։ Անդրադառնալով Երևանի եւ Մարսելի համագործակցության ուղղություններին ու համատեղ իրականացվող ծրագրերին, քաղաքապետ Տարոն Մարկարյանը նշել է, որ ցանկալի է վերանայել համաձայնագիրը, առաջարկել է ստեղծել աշխատանքային խմբեր, որոնք կուսումնասիրեն համագործակցության բոլոր հնարավորությունները։ Երևանի քաղաքապետը Ժան-Կլոդ Գոդենին առաջարկել է նաեւ Մարսելի քաղաքապետարանի աջակցությամբ ֆրանսիացի գործարարներին ներկայացնել Երևանի ներդրումային դաշտը եւ նույն օրը հանդիպել ֆրանս-հայկական առևտրարդյունաբերական պալատի գործարար համայնքի ներկայացուցիչներին հետ։ Տարոն Մարկարյանը նրանց ներկայացրել է Երևանի ներդրումային հնարավորություններն ու բարենպաստ միջավայրը, նշելով, որ Երևանի քաղաքապետարանը բաց եւ պատրաստական է քննարկել ցանկացած առաջարկ, որը կնպաստի Երևանի զարգացմանը։ Հանդիպմանը ներկա ֆրանսահայ հայտնի կինոռեժիսոր Անրի Վերնոյի որդուն Պատրիկ Մալաքյանին Տարոն Մարկարյանը տեղեկացրել է, որ քննարկվում է Երևանում մեծ կինոռեժիսորի անունով փողոց անվանակոչելու հարցը։ Նաիրա Փայտյան, լրաբեր։